Պարոն Պապիկյան, մենք արդեն ունենք 54 խոշորացված համայնք Հայաստանի 9 մարզերում եւ նախատեսվում էր, որ պետք է եւս 11 խոշորացված համայնքներ ձևավորվեն 186 համայնքներով, բայց այս գործընթացը կանգ է առել։ Իհարկե քաղաքացիները շատ են հարցնում, թե ինչու որևէ նորություն չկա, դա չի նշանակում, որ իրենք այս գործընթացով ոգևորված են, այլ պարզապես ցանկանում են իմանալ, թե ինչ է լինելու իրենց համայնքի ճակատագիրը, գործընթացը առաջ գնալու է, թե ոչ։ Եվ մասնավորապես եւս մի հարցի շուրջ եմ ձեզանից պարզաբանում ուզում, Արագածոտնի մարզի Թալինի տարածաշրջանում կան եզդիական համայնքներ, որոնք նախատեսվում է մեկ համայնքում բոլորը մեկ համայնքով խոշորացնել, եւ մտահոգություններ կային, որ դա կարող է իրենց որոշակի մեկուսացման պատճառ դառնալ։ Խնդրում եմ պարզաբանել այս հարցերը։ Շնորհակալություն։ Չէ, մտահոգություն այդ մասով չի կարող լինել, որովհետեւ ազգային փոքրամասնությունները Հայաստանում ունեն իրենց իրավունքները եւ մենք ամեն կերպ պաշտպանում ենք այդ իրավունքները, այդ թվում նաեւ առանձին համայնքներ ունենալու իրավունքը եւ միջազգային խարտիային համապատասխան մենք բոլոր համայնքների հետ պահում ենք մեր իրավական հարաբերությունները։ Եզդիական համայնքներին հնարավորություն կտրվի կամ միավորվել մեկ եզդիական համայնքի ներքո, ինչպես դա տեղի ունեցել Ալագյազում, բայց մենք ունենք գրություններ տարբեր համայնքներից, որ նրանք չեն ուզում առանձին համայնքների մեջ միավորվել, այլ ուզում են Թալին խոշորացված համայնքի մեջ լինել։ Սա իհարկե հանրային լսումների կարիք ունի եւ գործընթացը այս պահին մեկնարկած չի եւ համապետական ընտրությունները, մինչեւ համապետական ընտրությունները, որևէ process տեղի չի ունենա, նոր խորհրդարանը եւ նոր կառավարությունը այնուհետ ձեռնամուխ կլինի ծրագրի շարունակմանը։ Արձագանք դա վերաբերում է արդեն բոլոր խոշորացված համայնքներին, Տիկին Սամսոնյան։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, արձագանքով եւս երկու պարզաբանում եմ ուզում։ Արդյոք գործընթացը կանգ է առել այն պատճառով, որ առաջիկայում ընտրություններ են, եւ դուք գիտեք, որ այս գործընթացը խոշորացած մարդկանց սրտով չէ, եւ դա ձեզ կարող է վնաստալ, այդ իսկ պատճառով որևէ գործ չի կատարվում։ Եվ երկրորդ հարցը, դուք որպես ոլորտի պատասխանատու ինչպես եք գնահատում խոշորացման այս գործընթացը, որը ավտոմատ կերպով ըստ էության նախորդ կառավարությունից դուք շարունակեցիք առանց որևէ հայեցակարգային վերանայումների, առանց որևէ խնդիրները հաշվի առնելու, եւ հիմա ստեղծվել են բազմաթիվ խնդիրներ, որոնք խոշորացված համայնքի բնակիչները բարձրաձայնում են, բայց բնականաբար այդ խնդիրները այլևս մի մասը կարող է լուծում չստանալ, որովհետեւ գնացքը արդեն գնացել է, հա։ Դուք ինչպես եք գնահատում, մշտադիտարկում արել է ձեր գերատեսչությունը, թե նախորդների ժամանակ եւ թե ձեր ժամանակ այս պրոցեսը ինչ արդյունքներ է տվել եւ ինչ հետևանքներ է ունեցել։ Այո, Տիկին Սամսոնյան, ես այս ամբիոնից բազմիցս առիթ եմ ունեցել դրա մասին խոսելու։ Ես շուրջ 1 տարի անձամբ եմ մոնիտորինգ իրականացրել, գիտեմ բոլոր խնդիրները, գիտեմ նաեւ բոլոր այն համայնքների մասին, որոնց միավորումը եղել է զուտ քաղաքական և չի ունեցել որևէ տնտեսական հիմք, և ես անկախ նրանից, թե երբ տեղի կունենան արտահերթ խորհրդարանական ընտրությունները, դա որևէ կերպ չի ազդում իմ հանրային կարծիքի և ընդհանրապես իմ որպես գերատեսչության ղեկավարի մոտեցումների վրա։ Ես միշտ ասել եմ, որ միավորման ջատագով եմ համայնքների, այսօր էլ եմ ասում, որ համայնքների միավորման ջատագով եմ, և մեր քաղաքական ուժի վերընտրվելու արդյունքում, եթե ես զբաղեցնեմ այս պաշտոնը, ես շարունակելու եմ պրոցեսը։ Ես հասկանում եմ, որ ընդդիմությունը սա շատ լավ շահարկում է ու փորձում է սրա վրա դիվիդենդներ շահել, բայց ես չեմ նահանջելու դրանից, որովհետև ես կարծում եմ, որ դա համայնքների համար բերելու է միայն զարգացում, տնտեսական ակտիվություն, և դա չի արվում ինքնանպատակ կամ մեկ քաղաքական թիմի շահերը սպասարկելու համար, այլ արվում է հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Խնդիրները կան, խնդիրները արձանագրված են, և նոր միավորումները լինելու են այդ խնդիրները հաշվի առնելով։ Շնորհակալ եմ։